Ադրբեջանի ու Թուրքիայի նպատակը ոչ միայն Արցախը գravelն էր, այլև Հայաստանը թուլացնելը։ Ալիևի վերջին ելույթը կրկին ապացուցեց, որ Ադրբեջանի ղեկավարությունը ծավալապաշտական նկատումներ ունի նաև Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Իսկ Էրդողանի ելույթի ամենակարևոր կետերից մեկը Ռուբեն Սաֆրաստյանի կարծիքով Էնվեր Փաշային հիշատակելն էր։ Էրդողանը ցույց է տալիս իր բնակչության իր կոմունակիստներին, ադրբեջանցիներին, ոչ թուրքական աշխարհին, ոչ աշխարհին, որ ինքը լի է ճարականությամբ շարունակելու Էնվերի պանթյուրքիստական ծրագրերի իրականացումը։ Հայաստանը պետք է վճռական հակահարված տա Բաքվի շքերթի ընթացքում հնչած հայտարարությունների։ Ակադեմիկոսը կարծում է, պետք է օգտագործել պատմական ու պատերազմական բոլոր փաստերը։ Սաֆրաստյանը ընդգծում է այն պատերազմը, որը թուրքերն ու ադրբեջանցիները մղեցին Արցախի դեմ, դուրս էր բոլոր կանոններից։ Չնայած դրան, Արևելագիտության ինստիտուտի գիտական ղեկավարը կարծում է, որ Թուրքիան չհասավ իր ամենակարևոր մարտավարական նպատակին՝ տեղակայել իրենց խաղապահ ուժերը ռուսական խաղապահ ուժերի հետ համատեղ Արցախի սահմանների տարածքում ողջ երկայնքով։ Դա չհաջողվեց։ Ռուսական կողմը դա թույլ չտվեց։ Բայց թուրքերը առաջին անգամ Հարավային Կովկասում գործողություններ իրականացնելու օրինական հնարավորություն ստացան։ Դարձան մոնիթորինգային կենտրոնի մասը։ Սաֆրաստյանը ընդգծում է աշնանային պատերազմը մեծացրեց Թուրքիայի ազդեցությունը Ադրբեջանի վրա։ Թուրքիան հնարավորություն ստացավ իր զինված ուժերը տեղակայել Ադրբեջանի տարածքում։ Ես սպասում եմ, որ մոտակա ապագայում Թուրքիան արդեն կօրինականացնի, այսպես ասած, ճակերտների մեջ իր ռազմական բազան Նախիջևանում, և կսկսի նաև բուն Ադրբեջանի տարածքում տարբեր այսպես ռազմակայաններ, ռազմական կենտրոններ կառուցելը, չեմ բացառում նաև որոշակի հնարավորություն կստեղծի իր համար մոտենալու Կասպից ծովի ափերին։ Արցախում ծավալված իրադարձությունները ապացուցեցին, որ Հարավային Կովկասը ռուսների ազդեցության գոտի է։ Դրան զուգահեռ այս պատերազմից հետո տարածաշրջանում որոշակի առաջխաղացում ունեցավ նաև ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիան։ Արփի Մուրադյան, ժամը լրատվական։